Այստեղ էս գնի չկա։ Այն մետրոն, որը որ պիտի կառուցվեր իր օրոք, Աջափնյակ կայարանը, դե ես մեկ-մեկ օգտվում եմ Աջափնյակ հուշել, ասենք, չգիտեմ, Աջափնյակ կայարանի անունը դնեն հոր անունով։ Համբալավիչ։ Ամեն դեպքում։ Չգիտեմ։ Չէ, լավ, Համբալավիչ չէ, դե ամեն դեպքում մեր Երևանի կայարանն է լինելու, Համբալավիչը մի քիչ ճիշտ չի լինի, բայց ասենք այդ Աջափնյակ կայարանը ինչի մասին է, այդ խոստումները ինչի մասին էր, ուր է Ավինյան Աջափնյակ կայարանը։ Քանի կար ասում էր հենց ընտրվեմ, 24 ժամում ծրագիրը խոդի ենք գցելու, հեսա լավ ալնելու, ու այդ կայարանը չկա, հեսա 27 թվականին էլի ընտրություններն է քաղաքապետի, ու էլի չկա։ Ախպեր, բայց կարելի է, չէ, ստարտը տալ, սկսել, գոնե ասի, գիտեք ինչ կա, այս կայարանի ստարտը կա, մի 200 տարի հետո կարանք այդ մետրոն ունենանք։ Ինքեր 5 տարի է չես կարող այդ մետրոն սարքես։